98 նոյեմբեր 2-ին մենք 4-ով առաջին անգամ եկանք։ Երկու բան գիտենք, պետք է մենք Սիրիայից դուրս գայինք, եթե դուրս գայինք ուր պիտի երթանք։ Եվ իբր ասենք թե ընտանիք քու դեսագետիդ, քու ապրելակերպիդ, քու ոճիդ կամ քու կյանքի մեջ փնտրածներիդ, մեզի համար Հայաստանը ոնց որ ամենաճիշտ որոշումն է։ Մասնակցությամբ երկուքս շինարար ենք, երբ որ եկանք ընդհանրապես շինարարության կորչի գալ, ամուսինս ուներ 12 ծրագիր, որը դրանով պիտի սկսեր Հայաստան, բայց լրիվ երբ որ տեղափոխվեցանք, լրիվ արեցինք ուրիշ ծրագիրներ։ Եվ այդ բաները, որ ես հաճույքով այնտեղ սովորում էի, այդ միտքը որոշեցինք բերել Հայաստան։ Սկիզբը ներմուծելով, հետո որոշեցինք անցնել փաթեթավորման եւ հետո արդարացության եւ արդարացությունը եղավ քաղցրավենիքը։ Արաբ մասնակետը բերին, ինքը 6 ամիսով եկավ, մեր Երևանի քաղաքացիներուն ասենք թե սորվեցուց։ Սկզբնական շրջանում մեզ սովորացրեցին հիմնական այդ աշխատանքը, որով պետք է զարգանար գործը։ Այսօրվա դրությամբ մենք պատրաստում ենք 10 տեսակ փախլավայի տեսականի, 10 տեսակի պեչենիի տեսականի, չհաշված շաբյետների 3-4 տեսակ։ Սա արդեն արհեստ է, որը երկար ժամանակ է պահանջում։ Հալեբի բիստագը, որ ֆստղ կսեն, շատ հայտնի էր։ Փախլավան ընդեղ լրիվ բիստագով էր։ Մենք եկանք սկիզբ Հայաստան բիստագով արդարացրեցինք եւ ընդուներություն չի գտավ։ Հետո հուշեցինք, որ հայկական ընկույզով արդարացրենք։ Երբ որ ընկույզով արդարացրեցինք, քանակը ավելացավ վաճառքի։ Քանակը ավելացավ, աշխատողներուն թվականակը շատացավ։ 2012-ին եկա, ես արեստը չգիտեի, ես ստեղ սովորեցի։ Նուգա չիրով ունենք, նուգա կետնանուշ, նուգա պիստակ, նուգա ծիրակ, նույնպես լոխումները, գոգոսով, կունջութով։ Սա մեր ոնց որ վերջին նորությունն է, պիտի լինի, ինքը փայդե դուփի մեջ է, որպեսզի ով որ կճամփորդի, եթե ուզե միջին արևելքից ինչ-որ մի բան, բայց արդարացված է Հայաստանում, հետը ունենա։ Մեր աշխատանքը, եթե ավելի բացենք փակագծերը, շատ սեզոնային է։ Օրինակ դեկտեմբեր ամսին մենք նույնիսկ նոր աշխատողներ ենք բերում, որպեսզի հասցնենք նոր տարվա պատվերները։ Տաս տարվա մեջ մեր թիմը փոխվել է։ Նոր մարդիկ գալիս են, տարիքով մարդիկ գնում են, միշտ այդ գիտելիքի փոխանցման այդ կուլտուրան մենք պահպանում ենք։ Ես արդեն 2 ամիս ընդամենը աշխատում եմ, որ եկա սովորեցրեցին ամենահին աշխատողներից էր, ինքը համես պեչենիի խմորը սովորացրեց, համե փախլավան, հիմա այս թխվածքաբրիտներն եմ սարքում։ Բոլորը ձեռքի աշխատանք, փախլավաները, ամեն ինչը հատիկ ձեռքով է արվում։ Մենք նախաբادرազմի շրջանում եկանք, մենք մեր ուզելով եկանք, հետևաբար մեր համար լավ է։ Այսինքն, երբ որ թուն որոշես եւ քու որոշումը դա, ինչ դժվարություն էլ թեմատ ելը, բայց քու որոշումը դա չէ, քեզի համար դժվարություն չէ դեպի։ Լավ է Հայաստանը։ Աշխատասեր մարդը կարող է մուլտիմիլիոնադեր չի դառնալ, որովհետև դրան մի քիչ էլ փախտ պետք է, բայց ինքը լավ գապրի։